Հայ էլեկտրոգործարանի պրոֆիլակտորիայի շենքը, որը պարտքերի դիմաց ենթակայել վաճառքի, բնակեցված է 62 ընտանիքներով, նախկին աշխատակիցներով եւ ադրբեջանահայ փախստականներով։ Ի տարբերություն ադրբեջանահայ փախստականների, գործարանի նախկին աշխատակիցներն այս տարածքում բնակվելու իրավունք ունեն։ Նրանց օրդեր է տրվել։ Բնակիչների խոսքերով գործարանը տարածքի վաճառքի մասին տեղեկացել է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից հոկտեմբերի 5-ին։ Ամսի 5-ին տեղեկացնելուց հետո մենք դեռ չգիտենք, աճուրտի դրել են թե ոչ։ Բնակարանների դիմաց բնակիչներին ոչինչ չեն առաջարկել։ Միանգամից ասեցին, գիտեք, ձեզի հանում շպրտում ենք դուրս, ես տեղից դուրս չեմ գալու, իմ երեխեքի հետ նստելու եմ ես քարին, դե թող գա ինձի հանի։ Շենքի ողջ բնակիչները կուսակցական են, հանրապետականներ, եւ իրենց հույսը դրել են Սերժ Սարգսյանի վրա։ Ինչ հանրապետություն կա ստեղծելա Սերժ Ջովաթյանից, ես հանրապետական եմ։ Ես չեմ հավատում, որ տեղ են հասնում, չեմ հավատում, որ մեր ձայնը դեղ լսվում է։ Այդ ինչ որ անում են, ներքին կարկով են անում, ամեն ինչն ներքին կարկով է։ 5 հարկանի այս շենքի բոլոր բնակարանները 20-ից 24 քառակուսի մետր են։ Ընդամենը 1 հոգու համար նախատեսված այս խարխուլ և խոնավ բնակարաններում մարդիկ ապրում են ընտանիքներով։ Թեկուզ այս ձևի ապրենք, բայց նորից քարը քարին դնենք, գոնե կարողանանք տուն սարքենք։ Բողոքեննա, որ մեր տնից մեզի չհանեն շան նման։ Պարզաբանումների համար դիմեցին գործարանի ղեկավարությանը, սակայն գործարանի պահակային ծառայության պետը մեզ ասաց, որ տնօրենը վատառողջ է։ Նարինե Սարգսյան, Կարեն Չիլինգարյան, IP.